Հարգելի գործընկերներ, ներողություն եմ հայտնում թեմայից մի փոքր շեղվելու համար։ Քիչ առաջ բուրոն քննարկումներ ունեցանք ազգային ժողովի դահլիճում, և ինձ մոտ տպավորություն է ստեղծում, որ քաղաքական մեծամասնությունը երբեմն մոռանում է, որ ազգային ժողովում ներկայացված են 3 քաղաքական ուժեր, և 3-ն էլ այստեղ են եկել ժողովրդի տված քվեյով և արդար ընտրությունների միջոցով։ Հետևաբար այստեղ պիտի լինեն տարակարծություններ, պիտի լինեն բանավեճեր, և սա է քաղաքականությունը։ Եվ քաղաքականապես հասուն լինելու վկայությունը ընդիմադիր, ընդիմախոս խոսքը լսել կարողանալն է, և կորեկտության սահմաններից դուրս չգալը այդ խոսքը լսելիս։ Մեզ բոլորիս այստեղ բերել է ժողովուրդը, բայց ցավոք սրտի, օրինակ դուք մսխում եք ձեր այստեղ բերած մի մարդու քաղաքական ռեսուրսը, և զբաղված եք դրանով, ու այ հենց դուք, որ հիմա ծիծաղում եք, ցավոք չկարողացաք դրսևորել քաղաքական հասունություն և հավուր պատշաճի գալ քաղաքական երկխոսության դաշտ։ Իսկ մեր մյուս հարգելի գործընկերոջը, պիտի ցավոք ասեմ, որ դուք մեզ թույլ չեք տալիս կարոտել նախկիններին, որովհետև երբ ամեն անգամ հայտարարում եք, որ հնին վերադարձ չի լինելու ամեն պատեհ ու անպատեհ առիթով, հարգելին ես, հնին վերադարձը չի նշանակում, որ հները գան այստեղ նստեն ձեր տեղը, հնին վերադարձը լինում է նաև, երբ դուք սկսում եք ձեզ պահել ճիշտ նույնպես, ինչ նախկինները։ Դա նույնպես հնին վերադարձ է, երբ դևը սպանողը դառնում է դև։ Եվ մեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ու ժողովուրդը տվել է քվե, որպեսզի մենք դա թույլ չտանք, և հենց դրանով ենք մենք այստեղ զբաղված։